Սեպտեմբերի 25-ի լրահոսով Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է սկսում իրական լուրերը տաղավարում առաջիկա րոպեներին աշխատի Յուրա Վահանյանը, բարև ձեզ։ Ստեփանակերտի Սուրբ Աստվածածին առաջնորդան նիստ եկեղեցում տեղի է ունեցել հարսանիք, զույգը ցանկացել է ամուսնանալ Արցախում։ Սա հավանաբար Արցախում տեղի ունեցած վերջին հարսանիքն է։ Լուսանկարները ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Սեպտեմբերի 25-ին ժամը 12-ի դրությամբ Արցախից Հայաստան մուտք է գործել բռնի տեղահանված 4850 անձ, նրանցից 3900-ի վերաբերյալ հաշվառման տվյալներն ամփոփված են, իսկ 950-ի կարիքների գնահատումը նույնականացման փուլում է։ Այս մասին հայտնում են կառավարությունից։ Բոլոր նրանց, ովքեր չունեն կեցության նախապես որոշված վայր, կառավարությունն ապահովում է համապատասխան կեցավայրով։ Աջակցության կարիքների նպատակով հաշվառումը շարունակվում է, ասված է հաղորդագրության մեջ։ Արցախի տեղեկատվական շտաբն էլ ավելի վաղ հայտնել էր, որ այսօր Ստեփանակերտի թվով 5 բենզալցակայաններում անվճար վարելանյութ է տրամադրվելու բոլոր այն ընտանիքներին, ովքեր որոշել են տեղափոխվել Հայաստանի Հանրապետություն։ Պայթյուն է տեղի ունեցել Ստեփանակերտի հարևանության բենզինի պահեստում, այս մասին տեղեկությունը NewsAM-ի հետ զրույցում հաստատել է Արցախի ազգային ժողովի պատգամավոր Մետաքսե Հակոբյանը։ Բենզալցակայանը քաղաքից դուրս է, այդտեղից մարդկանց բենզին էին տալիս, ովքեր որ Հայաստան են մեկնում։ Ենթադրվում է, որ կլինեն տուժածներ ու զոհեր, սակայն առայժմ ոչինչ հստակ չէ, ասել է Հակոբյանը։ Մեդիահաբի տեղեկություններով էլ պայթյունի հետևանքով կան զոհեր ու վիրավորներ։ Լցակայանում պայթել է բենզինով ցիստերն է, սա այն ցիստերն է, որտեղից մարդկանց պետք է բենզին տրամադրեին Հայաստան տեղափոխվելու համար։ Տարածքում տասնյակ մարդիկ կային, որոնք իրենց հերթին էին սպասում։ Այսօր Իվանյանում տեղի է ունեցել Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի ներկայացուցիչների հերթական հանդիպումը, Արցախի պատվիրակության կազմում էին անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնակատար Սերգեյ Մարտիրոսյանը և Արցախի խորհրդարանի ժողովրդավարական խմբակցության պատգամավոր Դավիթ Մելքումյանը։ Հիշեցնեմ, որ առաջին հանդիպումը տեղի էր ունեցել սեպտեմբերի 21-ին ադրբեջանական Եվլախ քաղաքում։ Այդ հանդիպումից հետո Արցախի տեղեկատվական շտաբը հայտնել էր, որ այն անցել է գործնական մթնոլորտում, քննարկվել են երկուստե կարևորություն ունեցող մի շարք հարցեր։ Վաղ առավոտից 7:30-ից փակ են մայրաքաղաքի տարբեր փողոցներ, քաղաքացիները մյուսներին կոչ են անում դուրս գալ փողոց ու միանալ իրենց հայրենակիցներին ընդդեմ իշխանության ու Արցախի հարցում նրանց անգործության։ Վաղ առավոտից ոստիկանությունը անհնազանդության ակցիայի մասնակիցներին բերման է ենթարկում։ Կգտնվի արդյոք որևէ փոխմբռնում հայաստանյան իշխանության և ընդդիմության միջև, կլինի արդյոք միասնական դիրքորոշում, որն էլ կօգնի ելք գտնել այս օրասական իրավիճակից, հարցեր, որոնց պատասխանները փորձել է գտնել իմ գործընկեր Անդրանիկ Ավետիսյանը։ Ընդհանուր առմամբ ստեղծված իրավիճակը մի շարք հարցերի շուրջ լուրջ մտորումների առիթ է տալիս։ Ավելին, խնդիրն այն է, որ դրա ընթացքում անպայմանի հայտ կգան մի շարք հարցեր, որոնց պատասխաններն ավաղ ավելի անհանգստացնող են լինելու, քան բուն հարցերը։ Այդ իսկ պատճառով շատ կարևոր է հասկանալ, ինչ է կատարվում, ինչ ենք ուզում և ուր ենք գնում, որովհետև հիմա վիճակն այնպիսին է, որ Արցախի համար պայքարողների, ինչպես նաև իշխանության դեմ գնասողների մեջ ճառասողներն ավելի շատ են, քան զանգ կախողները։ Նախ և առաջ իշխանություն թե ընդդիմություն պետք է փոխեն հռետորաբանությունը, ընդունեն սեփական սխալները և փորձեն կայունացնել ներքաղաքական կյանքը, որովհետև իրավիճակն իրապես օրհասական է։ Այս պահին օդի ու ջրի պես կարևոր է զերծ մնալ, առանց այդ էլ փխրուն ազգային համերաշխությունը և ներքին ճակատը թուլացնող քայլերից։ Այս պահին հենց միասնություն է պետք, ոչ թե պարակտում, նույնիսկ անհնար թվացողը, երբ իշխանությունները և ընդդիմությունը իրար ձեռք կսեղմեն և կհայտնվեն միևնույն խրամատներում։ Այս ճակատագրական պահին, երբ բոլորս լսված ենք ցասման և ընդվզումի զգացումներով, ավելի քան կարևոր է լինել միակամ, կարևոր է չտրվել սադրանքների և անխոհեմ քայլերի, որոնք ավաղ բացի ներքին անկայունություն առաջացնելուց, մեզ պարակտելուց ու մեր ուժերը ջլատելուց, ուրիշ ոչնչի չեն հանգեցնելու, ավելին չեն նպաստելու ստեղծված իրավիճակի որևէ հայանպաստ հանգուցալուցման։ Մենք չենք պատրաստվում խոսել օրվա իշխանությունների մասին, ոչ լավով, ոչ վատով։ Օրվա իշխանությունը կարող է նույնքան վատը լինել, նույնքան կաղ, որքան նրանց նախորդները։ Եթե իշխանությունը իրապես այդքան վատն է և խափում է ժողովրդին, ինչպես պնդում է ընդդիմությունը, դա վատ է։ Եթե իշխանության մեջ նվիրված
առանձինք են, իսկ ոմանք վատը մտադրությամբ ու նեղազնական շահերից ելնելով փորձում են զավթել իշխանությունը, խլել նրանցից։ Դա նույնպես այս պահին կարող է ռիսկային լինել։ Անկասկած ստեղծված իրավիճակի համար պատասխանատուն և մեղավորը ուրվա իշխանություններն են։ Այս դեպքում գոնե պետք է ներողություն խնդրել և փոխվել։ Ի վերջո, աշխարհի բոլոր մարդիկ սխալակամ են։ Այսօր կա միայն մեկ հրամայական՝ միավորվել և դառնալ մեկ բռունցք։ Քաղաքական առևտուրը մեզ հեռու չի տանելու, մանավանդ երբ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ քննարկում է Ռուսաստանի Դաշնության, Թուրքիայի, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների միջև Անկարայի առաջարկած հանդիպումը։ Ժամանակը չպարակտվելու, երբ հնարավոր է ուր որ է գրողիցոցն ուղարկվի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը, Եվրասիական տնտեսական միությունը և անկախ պետությունների համագործակցությունը։ Ժամանակը չպարակտվելու, երբ Կրեմլը բացեի բաց և ուղիղ տեքստով իր սենատորների և պրոպագանդիստների շուրթերով սպառնում է գրավել Հայաստանը։ Իգիտություն ընդունենք, որ այս պահին Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն աշխատանքային այցով Բելգիայի մայրաքաղաք Բրյուսելում է։ Հանդիպումները անցկացնում Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի, Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շուլցի, Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի խորհրդականների ու Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևի հետ։ Նախապատրաստելու Գրենադայում նախատեսված Հայաստանի Հանրապետության վարչապետի և նշված առաջնորդների հնարավոր հանդիպումը։ Այս իրավիճակում պետք է գերակա լինի հայոց պետականության գոյությունը, անկախությունն ու ինքնիշխանությունը, մի կողմ թողնել ամեն ինչ ու միավորվել։ Ամեն գնով պետք է հեռու մնալ Հայաստանը հերթական անգամ արնահոսող վերքի վերացելուց։ Բոլոր ստապ մտածող մարդկանց հետ միասին հուսանք, որ այս օրերին ընթացող իրադարձությունների արդյունքում Հայաստանում մղձավանջ չի սկսվի։ Վերահասվտանգին դիմակայելու համար մեզ միասնություն է պետք։ Միայն միասնական ուժերով է հնարավոր հաղթահարել ստեղծված իրավիճակը, որովհետև ինչպես բազմիցս ասել ենք, ընդդիմություն թե դիմություն, իշխանություն թե ժողովուրդ կանգնած են մի մարտահրավերի առաջ՝ հայրենիքը կորցնելու, Արցախը հայաթափելու։ Այդ իսկ պատճառով այս ամենին դիմակայելու համար անհրաժեշտ է համայն հայության, ողջ աշխարհի հայ ազգի միավորում։ Որքան շուտ այս ամենը հասկանա Հայաստանի և արտերկրի հայ քաղաքական էլիտան, այդքան ավելի լավ բոլորիս համար, որովհետև դրա արդյունքում կտրվի երկու կարևորագույն հարցի պատասխան։ Կգտնվի արդյոք փոխհմբռնում հայաստանյան իշխանության և ընդդիմության միջև։ Կլինի արդյոք միասնական դիրքորոշում, որն էլ կօգնի գտնել այս օրհասական վիճակից ելք։ Հարցեր, որոնց հստակ և ուղիղ պատասխանները ստանալուն սպասում ենք բոլորս։ Անդրանիկ Ավետիսյան, Իրական լուրեր։Այլ թեմաներից վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր ընդունել է Ամերիկայի Միացյալ Նահանգների սենատոր Գերի Փիթերսին։ Փաշինյանը բարձր է գնահատել հայ ժողովրդի համար դժվարին իրավիճակում պարոն Փիթերսի այցը Հայաստան և ընդգծել Ամերիկայի Միացյալ Նահանգների աջակցության կարևորությունը ստեղծված խնդիրների հաղթահարման գործում։ Նիկոլ Փաշինյանը կարևորել է Միացյալ Նահանգների հետ առկա սերտ փոխգործակցությունը, այդ թվում մեր երկրում ժողովրդավարության ամրապնդման բարեփոխումների արդյունավետ իրականացման և այլ ուղղություններով։ Սենատոր Փիթերսը մտահոգություն է հայտնել Լեռնային Ղարաբաղում տիրող ծանր հումանիտար իրավիճակի կապակցությամբ և ընդգծել հումանիտար օգնության, սննդի, դեղորայքի և այլ էական պաշարների տեղ հասցնելու անհրաժեշտությունը։ Նա իր տպավորություններն է կիսել Սյունիքի և Վայոց ձորի մարզերի կատարած այցերից, վերահաստատել է Միացյալ Նահանգների աջակցությունը Հայաստանի տարածքային ամբողջականությանը։ Անդրադարձ է կատարվել Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար իրավիճակին, Արցախահայության անվտանգության և իրավունքների պաշտպանության օրակարգի հետ կապված հարցերին։ Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանությունից հայտնում են, որ այսօր Հայաստան է ժամանել Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության տնօրեն Սամանթա Փաուերը, հաստատելու Միացյալ Նահանգների աջակցությունը Հայաստանի ինքնիշխանությանը, անկախությանը, տարածքային ամբողջականությանը, ժողովրդավարությանը, ինչպես նաև քայլեր ձեռնարկելու Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած վերջին բռնություններից բխող հումանիտար կարիքների բավարարման ուղղությամբ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության տնօրեն Փաուերի հետ Հայաստանում է Եվրոպայի և Եվրասիայի հարցերով պետքարտուղարի տեղակալի պաշտոնակատար Յուրի Քիմը։ Միացյալ Նահանգները շարունակում է աջակցել տարածաշրջանում արժանապատիվ ու տևական խաղաղություն հաստատելու Հայաստանի ջանքերին։ Ամերիկայի Միացյալ Նահանգները խորապես մտահոգված է Լեռնային Ղարաբաղում տիրող հումանիտար իրավիճակի մասին հաղորդումներով և կոչ է անում անարգել մուտք ապահովել միջազգային հումանիտար կազմակերպությունների և կոմերցիոն փոխադրումների համար, ասված է հաղորդագրության մեջ։ Մենք կշարունակենք ամրապնդել մեր համագործակցությունը դիմադրության ու անվտանգության հարցերում, այս մասին ասվում է Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի Նիկոլ Փաշինյանին ուղված նամակում, որը Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանթա Փաուերը հանձնել է անձամբ վարչապետին։ Նամակում մասնավորապես ասված է.
Հարգելի պարոն վարչապետ, ձեզ և Հայաստանի ժողովրդին հղում եմ իմ լավագույն մաղթանքներն անկախության տոնի արթիվ։ Այս տարի, երբ նշում ենք այս վեհ հառիթը, մենք նաև սկում ենք Լեռնային Ղարաբաղում էթնիկ հայերի մահը։ Ես խնդրել եմ Սամանթա Փաուերին, իմ կաբինետի կարևորագույն անդամներից մեկին, անձամբ ձեզ փոխանցել Միացյալ Նահանգների և իմ վարչակազմի ուժեղ աջակցությունը Հայաստանի ձգտմանը դեպի արժանապատիվ և կայուն տարածաշրջանային խաղաղություն, որը կերաշխավորի ձեր սուվերենությունը, անկախությունը, տարածքային ամբողջականությունը և ժողովրդավարությունը։ Հայաստանը ցույց է տվել իր հավատարմությունն այդ նպատակին, ներգրավելով Ադրբեջանի հետ խաղաղ բանակցություններում, ինչպես նաև իրականացնելով կարևոր տնտեսական բարեփոխումներ, բարելավելով խառավարության հաշվետվողականությունը և ամրապնդելով ժողովրդավարական ինստիտուտները։ Վստահեցնում եմ ձեզ, որ ԱՄՆ-ն կշարունակի աջակցել Հայաստանին երկրում ժողովրդավարության ամրապնդման և ձեր հարևանությամբ կայունություն հաստատելու ժանքերում։ Միացյալ Նահանգները հանձնարու է աշխատել ձեր կառավարության հետ հասցեագրելու վերջին բռնություններից բխող մարդասիրական կարիքները, որոնք տիկին Փաուերը ձեզ հետ մանրամասն կքննարկի։ Մենք նաև կշարունակենք համապնդել մեր համագործակցություն էներգետիկ դիվերսիֆիկացման, դիմակայության և անվտանգության հարցերում, ինչպես ցույց են տվել մեր վերջին զորավարժությունները։ Հայաստանի հարուստ պատմությունն ամենուրեք ոգեշնչել է ազգերին և մարդկանց ձգտելու ազատության և արդարության, իսկ Ամերիկա հայ համայնքը շարունակում է ուժի աղբյուր մնալ իմ սեփական երկրում։ Հույս ունեմ առաջիկա տարում շարունակել և ավելի խորացնել և ամրապնդել մեր պետությունների ու ժողովուրդների միջև կապերը։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը ամփոփիչ ելույթ է ունեցել նախորդային ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 78-րդ նստաշրջանին։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարն իր ելույթում անդրադարձել է հայ-ադրբեջանական հարաբերություններին ու Արցախի հայերի շուրջ ստեղծված իրավիճակին։ Հարգարժան պարոն նախագահ, ձերդ գերազանցություններ, տիկնայք և պարոնայք, ես ոչ առաջին, ոչ էլ վստահաբար վերջին բանախոսը կլինեմ այս հեղինակավոր հաստատությունում, որը կմատնանշի ժողովրդավարությանը սպառնասող գլոբալ սպառնալիքները, անվտանգային մարտահրավերները, ՄԱԿ կանոնադրության սկզբունքների և նպատակների, ներառյալ ուժի չկիրառման և հակամարտությունների խաղաղ կարգավորման ոտնահարումները, որպես աշխարհում անկայունության և լարվածության հիմնական աղբյուր։ Սա զուտ տեսական հետևություն չէ, այլ իրականություն, որին հայ ժողովուրդն առերեսվում է վերջին 3 տարիներին։ Ադրբեջանի շարունակական ագրեսիաները Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ և ռազմական հարձակումները Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ էապես խաթարում են մեր տարածաշրջանի խաղաղությունն ու կայունությունը։ Կոպտորեն խախտում մարդու իրավունքներն ու հումանիտար իրավունքը, գոյութենական սպառնալիք հանդիսանալով հայերի համար։ Պատահական չէ, որ այս իրադարձությունը տեղի է ունեցել հենց այս շաբաթ։ Սա է ցույց է դնում Ադրբեջանի անարգանքն ու արհամարանքը այստեղ Նյու Յորքում հավաքված միջազգային հանրության նկատմամբ։ Ուղերձը հստակ է։ Դուք կարող եք խոսել խաղաղության մասին, իսկ մենք կարող ենք գնալ պատերազմի ճանապարհով, և դուք չեք կարողանա որևէ բան փոխել։ 120,000 մարդիկ, որոնց միակ ձգտումը ապրելն ու առարելն է իրենց նախնյաս հայրենիքում, և որոնք ավելի քան 9 ամիս շարունակ տառապել են Ադրբեջանի արգելափակման և պաշարման պայմաններում, ենթարկվել են ռազմական հարձակման տասնյակ հազարանոց զորքի կողմից։ Այս անմարդկային հարձակման ընթացքում Լեռնային Ղարաբաղի ամբողջ տարածքը, Ստեփանակերտը և մյուս քաղաքներն ու բնակավայրերը ենթարկվել են ինտենսիվ և համատարած հրետակոծության, ծանրզին տեխնիկայի, հրթիռների, հրետանու, մարտական անութաչու թռչող սարքերի, ավիացիայի, ներառյալ արգելված կասետային զինամթերքի կիրառմամբ։ Մինչ ես ելույթ եմ ունենում այսօր, Լեռնային Ղարաբաղի բնակչության 30%-ը տեղահանված է։ Լեռնային Ղարաբաղի ողջ բնակչությունը մնում է առանց ապրուստի միջոցների, քանի որ Լեռնային Ղարաբաղ կարողացել է մուտք գործել միայն սահմանափակ մարդասիրական օգնություն։ Չկա սնունդ, դեղորայք, կացարան, ապրելու վայր, նրանք ընտանիքից բաժանված են, ահաբեկված ու իրենց կյանքի համար վախեցած։ Տիկնայք և պարոնայք, Լեռնային Ղարաբաղի ավելի քան 9 ամիս տևաշրջափակումը հանգեցրել է սննդամթերքի, բժշկական պարագաների, վարելիքի և առաջին անհրաժեշտության, այլապրանքների սուր պակասի, գրեթե սպառման եզրին հասցնելով բնակչության գոյատևման համար անհրաժեշտ ռեսուրսները։ Շրջափակումն ուղեկցվել է էլեկտրաէներգիա և բնական գազի մատակարարումների կանխամտածված ընդհատումներով։ Ինչն էլ ավելի է սրում իրավիճակը, այն վերածելով հումանիտար ճգնաժամի, ցանկանում եմ ընդգծել, որ 2023 թվականի փետրվարի 22-ին արդարադատության միջազգային դատարանը հրատապ միջոցների կիրառման մասին որոշում է կայացրել, ըստ որի Ադրբեջանը պետք է ձեռնարկի անհրաժեշտ բոլոր միջոցները, ապահովելու Լաչինի միջանցքով անձանց, տրանսպորտային միջոցների և բեռների երկու ուղղություններով անխափան տեղաշարժը։ Այս որոշումը հետագայում վերահաստատվել է դատարանի հուլիսի 6-ի որոշմամբ։ Տիկնայք և պարոնայք, մեր տարածաշրջանում իրապես ավերիչ զարգացումների ժամանակագրությունը վկայում է այն մասին, որ հիմնախնդիրները հնարավոր չէ լուծել զուտ հայտարարություններով և ընդհանուր կոչերով։ Հայաստանը բազմիցս նախազգուշացրել է միջազգային հարությանը հստակ և գործնական գործողությունների անհրաժեշտության մասին, ներառյալ ՄԱԿ-ի միջգերատեսչական կարգավորման։
կարիքների գնահատման եւ փաստահավաք առաքելության Լեռնային Ղարաբաղ գործողելու մասին, բայց միջազգային հանրությունը ՄԱԿ-ը վերջին 9 ամիսների 285 օրերի ընթացքում չկարողացան օգնության հասնել մարդկանց։ Թույլ տվեք ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ Ռուանդայում ցեղասպանության կանխարգելման ձախողումից հետո ՄԱԿ-ին հաջողվել է ստեղծել կանխարգելման մեխանիզմներ, դրանով իսկ այլևս երբեք կարգախոսը վերածելով իմաստալից խոստման, բայց այսօր մենք կանգնացանք հերթական ձախողման շեմին։ Այն պնդումները, թե ՄԱԿ-ը տեղում ներկա չէ, հետևաբար իրավիճակը ստուգելու հնարավորություն չունի, չեն կարող արդարացում լինել անգործության համար։ ՄԱԿ-ը համընդհանուր մարմին է, որը պետք է աջակցի զանգվածային ոչռագործությունների զոհերին ամբողջ աշխարհում, անկախ տարածքի կարգավիճակից, այլ ոչ թե հանդես կամ մերժողական հայտարարություններով։ Ադրբեջանը ի վերջո պետք է հավատարի մնա իրավաբանորեն պարտադիր ուժ ունեցող իր պարտավորություններին և ապահովի Լաչինի միջանցքով անձանց, տրանսպորտային միջոցների և բեռների տեղաշարժի ազատությունը արդարադատության միջազգային դատարանի որոշումների համաձայն։ Լեռնային Ղարաբաղի բնիկ բնակչության էթնիկ զտումը կանխելու է Լեռնային Ղարաբաղի ու պաշտոնական Բաքվի ներկայացուցիչների միջև երկխոսություն ապահովելու կայուն և կենսունակ միջազգային մեխանիզմը Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների և անվտանգության հետ կապված հարցերի հասցեագրման համար հրամայական է։ Ավելին, պետք է երաշխավորվի Լեռնային Ղարաբաղի քաղաքական և ռազմական ներկայացուցիչների և անձնակազմի դեմ պատժիչ գործողությունների բացառումը։ Մենք նաև կարծում ենք, որ միջազգային հանրությունը պետք է պահանջի Լեռնային Ղարաբաղի բոլոր քաղաքացիական բնակավայրերից դուրս բերել ադրբեջանական ցանկացած զինվորական և իրավապահ մարմին, որպեսզի բացառվի քաղաքացիական բնակչության շրջանում խուճապը, սադրանքներն ու էսկալացիան, և հնարավորություն ստեղծվի ՄԱԿ-ի կողմից մանդատ ստացած խաղաղապահ ուժերի համար պահպանել կայունությունն ու անվտանգությունը Լեռնային Ղարաբաղում։ Տիկնայք և պարոնայք, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ իրականացվող էթնիկ զտման քաղաքականությունը ընդհանուր պատկերի միայն մի մասն է։ Այս համատեքստում մենք տեսնում ենք Հայաստանի Հանրապետությանը ռազմական գործողությունների մեջ ներքաշելու և դրանք դեպի մեր ինքնիշխան տարածք աշխարհագրական առումով ընդլայնելու հստակ մտադրություն։ Նույնքերպ Ադրբեջան ունի թաքնված օրակարգ, երբ խոսքը վերաբերվում է տարածաշրջանային, տրանսպորտային և տնտեսական հաղորդակցությունների ապաշրջափակմանը։ Որպես ծով ելք չունեցող երկիր, Հայաստանը կենսականորեն շահագրգռված է ինքնիշխանության, ազգային իրավասության, իրավահավասարության և փոխադարձության հիման վրա տարածաշրջանային բոլոր հաղորդակցությունների ապաշրջափակման մասին համաձայնության իրագործմամբ։ Հայաստանը հանդիսանում է համալիր և արդար տրանսպորտային հաղորդակցության երկարատև ջատագովը, առևտրային համագործակցության և մարդկանց միջև շփումների նպաստելու նպատակով մինչդեռ մեր հարևանները շարունակում են 3 տասնամյակ կիրառվող Հայաստանի շրջափակումը, որը իմ երկրի տնտեսական հարկադրանքի լավ կազմակերպված քաղաքականության մի մասն է։ Պարոն նախագահ, չնայած բոլոր մարտահրավերներին, Հայաստանը շարունակում է ներգրավվել հարաբերությունների կարգավորման և կայուն խաղաղության հաստատման բանակցություններում և աջակցում է այդ ուղղությամբ միջազգային գործընկերների ջանքերին։ Միջազգային ճանաչված սահմաներում տարածքային ամբողջականության և ինքնիշխանության նկատմամբ հարգանքը հակամարտության հիմքում ընկած պատճառների, այն է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հասցեագրումը, երկարատև խաղաղության հիմք են։ Ամփոփելով, թույլ տվեք հայտարարել, որ Հայաստանի ժողովուրդը հաստատակամորեն պաշտպանելու է իր ինքնիշխանությունը, անկախությունը և ժողովրդավարությունը և հաղթահարելու է իր դեմ սանձազերծված հիբրիդային պատերազմը։ Շնորհակալություն։ Շարունակում ենք թողարկում ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը սեպտեմբերի 25-ին ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Եվրոպական միության պատվիրակության ղեկավար Վասիլիս Մարագոսին, շնորհավորելով հյուրին Եվրոպական միության առաքելության ղեկավարի պաշտոնը ստանձնելու կապակցությամբ։ Հայաստանի ազգային ժողովի խոսնակը համոզմունք է հայտնել ջանքերի մեկտեղման արդյունավետ համագործակցության հարցում։ Հանդիպմանը դատապարտվել են Ադրբեջանի կողմից Արցախի նկատմամբ ագրեսիան և զանգվածային ոչռագործությունը։ Տարածաշրջանի համար շատ բարդ իրավիճակ է, սակայն այն ծայրահեղ ծանր է Հայաստանի և հայ ժողովրդի համար, շեշտել է Հայաստանի Հանրապետությունում Եվրոպական միության պատվիրակության ղեկավարը։ Ալեն Սիմոնյանը բարձր է գնահատել Եվրամիության ղեկավարության հասցեական գնահատականները և կոչերն Ադրբեջանի նոր ագրեսիայի առնչության առանցքային, համարելով Եվրոպական միության դերը տարածաշրջանում կայունության, անվտանգության հաստատման ուղղությամբ։ Նա շնորհակալություն է հայտնել Արցախի հայերին մարդասիրական օգնության նպատակով ֆինանսական աջակցություն ցուցաբերելու համար։ Հանդիպանը շեշտվել է Ադրբեջանի հանդեպ միջազգային պատժամիջոցներ կիրառելու անհրաժեշտությունը։ Ալեն Սիմոնյանն ընդունել է նաև Հայաստանում Լիտվայի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Անդրիուս Պուլոկասին, շնորհավորելով դեսպանին լիազորությունների ստանձման արդիվ։ Ալեն Սիմոնյանն ընդգծել է Լիտվայի դերը որպես Եվրոպայի կարևոր գործընկերոջ։ Հայաստանի ազգային ժողովի նախագահը շեշտել է, որ կոնկրետ քայլեր կատարելու ժամանակն է, ընդգծելով Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ կիրառելու անհրաժեշտությունը, հիշեցնելով, որ միջազգային հեղինակավոր կառույցների հայտարարությունները մարդու իրավունքներն ու համընդհանուր արժեք ները հարգելու կոչերը մնում են անպատասխան։ Նա հավելել է նաև, որ Հայաստանի Հանրապետությունը հավատարիմ է ժողովրդավարության օրակարգին այս հարցում, ևս ակնկալելով միջազգային հանրության գործուն աջակցությունը։
Շարունակում ենք թողարկումը միջազգային լրահոսով։ Հայաստանը մնում է Ռուսաստանի Դաշնակից մերձավոր պետությունը, այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսնակը, շեշտելով, թե Ռուսաստանում ավելի շատ հայ է ապրում, քան Հայաստանում։ Մենք շարունակելու ենք կատարել մեր գործառույթները, շարունակելու ենք երկխոսությունը Հայաստանի Նիկոլ Փաշինյանի հետ, մենք կշարունակենք նաև աշխատել, որպեսզի հարգվեն Ղարաբաղի հայերի բոլոր իրավունքները, նշել է Դմիտրի Պեսկովը։ Նա անդրադարձել է Հայաստանի վարչապետի հայտարարությանը, որ ռուս խաղաղապահները կարող էին կանխել Արցախում Ադրբեջանի ռազմական գործողությունները եւ իրենց բաժին պատասխանատվությունն ունեն կատարվածի համար։ Մենք հասկանում ենք այս պահի էմոցիաները, սակայն կտրականապես համաձայն չենք պատասխանատվությունը ռուսական կողմի կամ առավել եւս ռուս խաղաղապահների վրա դնելու փորձի հետ, որոնք իրական հերոսություն են ցուցաբերում մանդատի համաձայն իրականացնելով իրենց գործառույթները։ Խաղաղապահներին ոչ ոք չի կարող ասել, թե նրանք ինչ-որ սխալ են անում, մենք երբեք չենք համաձայնի այդ նախատինքի հետ, նշել է նա։ Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսնակն ասել է, որ Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահների ներկայության հարցը դեռևս լուծված չէ, նրանք այժմ փաստացի Ադրբեջանի տարածքում են։ Բաքվի հետ շփումները շարունակվում են, խաղաղապահներն օգնություն են ցուցաբերում եւ ներկա են այն բանակցություններին, որոնք արդեն սկսվել են Արցախի հայերի եւ Ադրբեջանի իշխանությունների միջեւ, ասել է նա։ Պեսկովն անդրադարձել է նաեւ Էրդողան Ալիեվ սպասվող հանդիպմանը, նրա խոսքով Մոսկվան հույս ունի, որ Ալիևի հանդիպումը այդ թվում Էրդողանի հետ կոգնեն ապահովելու անվտանգությունն ու կարգավորելու կյանքը Ղարաբաղում։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղարը նշել է, որ Թուրքիան եւ Ադրբեջանը ինքնիշխան երկրներ են եւ օգտագործում են համագործակցությունը զարգացնելու իրենց ինքնիշխան իրավունքը։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարների եռակողմ հնարավոր հանդիպմանը, Պեսկովը նշել է, որ նման ծրագրեր դեռ չկան։ Նիկոլ Փաշինյանի 2023 թվականի սեպտեմբերի 24-ի ուղերձը անընդունելի հարձակումներ է պարունակում Ռուսաստանի դեմ եւ չի կարող այլ բան չառաջացնել, քան մերժում։ Այս մասին հաղորդագրություն է տարածել Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը, հայտարարության մեջ մասնավորապես ասվում է. Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի 2023 թվականի սեպտեմբերի 24-ի անկախության օրվա արթիվ ուղերձը անընդունելի հարձակումներ է պարունակում Ռուսաստանի դեմ եւ չի կարող այլ բան չառաջացնել, քան մերժում։ Փորձը արվում ազատ վեր ներքին եւ արտաքին քաղաքականության մեջ ձախողումների պատասխանատվությունից, մեղքը բարձելով Մոսկվայի վրա։ Փաշինյանի վերջին հայտարարությունները հաստատում են մեր նախկին եզրակացությունները, որ արևմուտքից ոգեշնչված եւ պաշտոնական Երևանի կողմից հրահրված Հայաստանի եւ մեր դաշնակցային հարաբերությունների համար գործանարար գործընթացները ոչ թե էպիզոդիկ, այլ համակարգային բնույթ են կրում։ Փաշինյանը փաստորեն խոստովանել է, որ այս ամբողջ ընթացքում Հայաստանին միտումնավոր պատրաստել են Ռուսաստանից շրջվելու գործընթացին։ Քայլերը, որոնք կոչված են ստեղծելու Հայաստանի զարգացման նոր արևմտյան վեկտոր, ոչ համոզիչ կերպով արդարացվում են Ռուսաստանի Դաշնության և ՀԱՊԿ-ի ընդհանրյալ սխալներով։ Միևնույն ժամանակ մոռացության է մատնվում, որ մեր պետությունները բազմաթիվ նմանատիպ շահեր ունեն անվտանգության և զարգացման հարցերում, և Միացյալ Նահանգների և ՆԱՏՕ-ի այլ երկրների նպատակն է ոչ միայն ռազմավարական վնասասնել Ռուսաստանին, այլև ապակայունացնել մեր ընդհանուր եվրասիական տարածությունը։ Ռուսաստանը միշտ հավատարիմ է եղել իր դաշնակցային պարտավորություններին, հարգել է հայկական պետականությունը եւ երբեք հանրապետությանը չի կանգնացրել ընտրության առաջ, մեզ հետ թե մեր դեմ։ Մոսկվան մեծամասշտաբ օգնություն է ցուցաբերել եւ շարունակում է ցուցաբերել եղբայրական Հայաստանին անվտանգության, տնտեսության եւ մշակույթի ոլորտներում։ 2020 թվականի աշնանը Ռուսաստանի Դաշնության եւ անձամբ նախագահ Պուտինի ջանքերով հնարավոր դարձավ կանխել Հայաստանի լիակատար պարտությունը։ Եթե Փաշինյանը շապատներ առաջ համաձայն վեր զինադադարի, ապա կորուսն ավելի քիչ կլիներ։ Վերջապես, ռուս խաղապաների անզնուրաց գործունեությունը Լեռնային Ղարաբաղում երբեմն սեփական կյանքի գնով ուղղակիորեն հաստատում է Ռուսաստանի շարունակական հանձնարությունը, կատարելու իր չափազանց դժվար առաքելությունը իշխան ադրբեջանցի եւ հայ ժողովուրդների միջև խաղաղության հասնելու, ինչի մասին Փաշինյանը նախընտրեց լռել։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը 2 շաբթի մեկօրյա այցով ժամանել է Ադրբեջան, նրա ինքնաթիռը վայրէջք է կատարել Նախիջևանի միջազգային օդանավակայանում, որի օդանավասանդուղքի մոտ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը դիմավորել է իր թուրք գործընկերոջը։ Թուրքիայի նախագահ Էրդողանի հետ Նախիջևանը ժամանել նաև մեծ թուրքական մեծ պատվիրակություն, այդ թվում Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հաքան Ֆիդանը, պաշտպանության նախարար Յաշար Գյուլերը, ազգային անվտանգության ծառայության ղեկավար Իբրահիմ
Halen-ը, Թուրքիայի էներգետիկայի և բնական պաշարների նախարար Ալփասլան Բայրակթարը, շրջակա միջավայրի քաղաքաշինության և կլիմայի փոփոխությունների նախարար Մոհամեդ Օսհասեքը և մի շարք այլ պաշտոնյաներ։ Ավելի վաղ Թուրքիայի նախագահի աշխատակազմը հայտնել էր, որ Էրդողանը և Ալիևը կմասնակցեն Իգդիր Նախիջևան գազատարի հիմնակարի տեղադրման արարողությանը և Նախիջևանում Հայաստանի հետ սահմանին կբացեն ռազմարդյունաբերական համալիր։ Ըստ լրատվականների Էրդողան-Ալիև հանդիպման ընթացքում կքննարկվեն Թուրքիայի և Ադրբեջանի երկկողմ հարաբերությունները, ինչպես նաև մտքեր կփոխանակվեն տարածաշրջանային և գլոբալ օրակարգի արդի հարցերի, առաջին հերթին Ղարաբաղյան իրադարձությունների վերաբերյալ։ Եվ եղանակային կանխատեսումների մասին, Հանրապետության տարածքում սեպտեմբերի 25-ից 30-ը սպասվում է առանցեղումների եղանակ, օդի ջերմաստիճանն առաջիկա օրերին կբարձրանա 2-ից 4 նիշով։ Իսկ մենք նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք։